հարկային միջավայր։ Ինչ վերաբերում է շրջհարկին, մենք շրջհարկի վերացման մասին այս պահին չենք խոսում, հենց այսօր մինչև ստեղ գալը ես նայում էի մեր իմ գործընկերների կողմից տրված պրեզենտացիան, որը մենք պատրաստում ենք քննարկել կառավարությունում շրջհարկի ապագայի հետ կապված։ Հիմա չեմ կարող ես դրա մասին հայտարարություն անել, որտեղ մենք որոշում չունենք, բայց առնվազն կարելի է, ես խոսեցի դրա մասին, որ մենք կարծում ենք, որ այստեղ պարզեցնելու եւ հստակեցնելու բաներ կան, առնվազն այն ուղղությամբ, որ մեր փոքր եւ միջին ձեռնարկությունները մերի համար այդ հարկային վարչարարության բեռը նվազեցնենք եւ ունենք նաեւ գաղափարներ, թե ինչպես դա կարելի է անել։ Հիմնականում դա տեղի է ունենում թվայինացման գործիքների միջոցով, որպեսզի մարդիկ, ովքեր չգիտեն հաշվապահություն վարել, ստիպված չլինեն մեծ գումարներ ծախսել հաշվապահ վարձելու եւ այս հետո ՊԵԿ-ի հետ պրոբլեմներ լուծելու եւ այլնի հետ կապված պետք է այս մեխանիզմները ներդնենք։ Մենք ունենք որոշ գաղափարներ եւ բայց կարող եմ ասել, որ ամենայն հավանականությամբ դրանք տեղի չեն ունենա 2026 թվականին, եթե, որովհետեւ նաև մեկ պատճառ այստեղ կա, մենք հիմա ներդնում ենք մի հատ համակարգ, որը ենթադրում է, որ Հայաստանի Հանրապետությունում հարկային քաղաքականության փոփոխությունները տեղի ունենալու տարին մեկ անգամ։ Եվ հիմա Արժույթի միջազգային հիմնադրամի գործընկերների հետ այս համակարգն ենք կառուցում, փորձելու ենք սինխրոնիզացնել հարկային քաղաքականության կամ եկամուտների պլանավորման գործընթացը բյուջեի պլանավորման հետ կամ ծախսային գործընթացի հետ, որպեսզի մեր հանրության համար էլ պարզ լինի, թե ինչի համար ինչ ենք անում։ Ես խոսեցի դեֆիցիտի եւ ծախսերի մասին, այսինքն երբ որ մենք խոսում ենք, թե որտեղ ինչ ծախս է պետք ավելացնել, այդ ծախսերը ունեն երկու աղբյուր՝ կամ պարտք, կամ հավել հարկ։ Եվ մենք բոլորս իրար հետ պետքա որոշենք ամեն տարի մի կետում, եթե մենք ուզում ենք միտեղ ծախս ավելացնենք, որտեղ պետքա ավելացում տեղի ունենա, կամ պարտքի, կամ հարկերի մեջ, կամ եթե ուզում ենք ծախսերը կրճատենք, ոնց ենք այդ ծախսերի կրճատումը իրականացնելու, կամ պարտք ենք քիչ ներգրավելու, կամ հարկ ենք քիչ վճարելու։ Սա էլ է տեղի ունենում։ Ընդ որում Հայաստանում ձեզ ուզում եմ հիշացնել, որ 2018 թվականից հետո հիմնականում այդ պարտքային քաղաքական, եկամուտների քաղաքականության փոփոխության հետևանքով հարկերը նվազել են, ոչ թե ավելացել են, որովհետև եկամտահարկն է նվազել, պրոգրեսիվից դարձել է համահարթ, համահարթից հետո էլ ամեն տարի 1 տոկոսային կետով մարդիկ ավելի քիչ եկամտահարկ են վճարել, որտեղ 23% էր, հետո 22% էր, հետո 21% էր, հիմա 20% է։ Մենք նվազեցրել ենք, կներեք, նաև շահութահարկը, որը նախկինում 20% էր, հիմա 18% է, հետևաբար խոսել, այսինքն մենք սովորաբար սիրում ենք խոսել հարկերի բարձրացումից, իրականում հարկերի բարձրացում տեղի չի ունեցել։ Եթե ասում ենք շրջանառության հարկի դրույքաչափն է փոխվել, բայց այստեղ նվազեցման հնարավորություններն են մեծացել։ Եվ ըստ էության, ինչպես նաև ասեցի, շրջանառության հարկ վճարողների մոտ հարկային բեռի էական բարձրացումներ չեն եղել։ Ну, ասենք, որոշ սեկտորներում կարելի է ասել, որ եթե նախկինում վճարում էին 2%, հիմա կարող է վճարում են 2.5%, բայց էական փոփոխություն այնպիսի, որ տենց ահասարսուռ բաներ տեղի ունենում, տենց բան տեղի չի ունեցել։ Թեև հարկի տոկոսադրույքը դարձել է 10, բայց էֆեկտիվ տոկոսադրույքը դարձել է 1 կամ 0.5%-ով է փոփոխության ենթարկվել։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հաջորդ հարցի համար խնդրում եմ անուն, ազգանուն եւ լրատվական։ Գայանե Խաչատրյան, Ֆակտոր TV։ Պարոն նախարար, երկընտրանքի առաջ եք դնում կամ պարտք վերցնել, կամ հարկեր բարձրացնել, իսկ երրորդ տարբերակ, ասենք, կառավարման արդյունավետությունը բարձրացնելու մասին ինչ կասեք, եւ առավել եւս, որ 2018-ից հետո Հայաստանի պետական պարտքը կրկնակիից ավելի աճել է։ 18-ի տարեվերջին եղել է 6.9 միլիարդ դոլար, 25-ի արդյունքներով 14.5 միլիարդ դոլար։ Արդյոք արդյունավետ է նման կառավարումը, արդյոք արդյունավետ է այդքան պարտք վերցնելը եւ առավել եւս, որ ինչքան պարտք վերցնում են, գրեթե այդքան էլ մի փոքր պակաս վճարում ենք պարտքերի սպասարկման համար։ Այսպես ճգնաժամն էլ սարերի հետևում չի, հա, կարող է հանկարծ դուռը թակել։ Ո՞ւր կհասնենք այսպես։ Շնորհակալություն։ Կառավարման եւ ընդհանրապես ծախսային արդյունավետության մասին առաջի հերթին ենք մտածում, եւ երբ որ դուք ասում եք արդյունավետություն, դա նշանակում է ծախսերի նվազում, այսինքն մեկ միավոր արդյունքի դիմաց ավելի քիչ ծախս իրականացնել։ Սա մեր առաջնային աշխատանքն է, որը իրականացնում ենք բնականաբար ամեն բյուջետային պրոցեսի ընթացքում, այսինքն մեր գործընկերների հետ տարբեր նախարարություններում անցնում ենք իրենց ծախսային հոդվածների վրայով, գնահատումներ ենք իրականացնում, եւ դա է պատճառը, որ վերջին տարիներին մենք ներդրել ենք առաջին անգամ պետական համակարգում, կառավարությունում գնահատման գործընթաց, եւ 2026 թվականին, 25-ին պիլոտային գնահատումներ ենք իրականացրել, 26 թվականին արդեն պլանավորում ենք այսպես պլանավորված արդեն այս գործառույթը մեկնարկել, եւ շատ մեծ հույս ունենք, որ այն ծրագրերը, որոնց արդյունքներով առաջի հայացքից մենք այդքան էլ գոհ չենք, կկարողանանք դրանց գնահատում իրականացնել եւ հետևություններ անել, թե ինչպես առանձին կարևոր ծրագրերի հետ կապված, ուրեմն ունենանք ավելի լավ արդյունքներ, որովհետեւ ըստ էության այդ կարող է ինչ-որ մի ծրագիր իրականացվում է, բայց այն արդյունքները, որոնք նախապես պլանավորված էին, չենք ստանում։ Պարտքի հետ կապված ես արդեն Civilnet-ի հարցին պատասխանելուց ինձ թվում է այս հարցին պատասխանեցի, բայց ես ձեզ ուզում եմ ասեմ, ձեր վերջի հարցը, ռեպլիկը նրա մասին էր, ինչ ենք անելու։ Անելու ենք հետևյալը. մենք 2025 թվականին հաստատել ենք միջնաժամկետ ծախսերի շրջանակ, որում ասել ենք, որ ամեն տարի 1 տոկոսային կետով նվազեցնելու ենք դեֆիցիտը։ Եվ 2030 թվականին ձգտելու ենք հասնել 1% դեֆիցիտի, որը կնշանակի պրակտիկ առումով հավելուրդով բյուջե։ Այսինքն մենք ասում ենք, որ մենք պետք է այս ծախսերի արդյունավետությունը եւ այս ծախսերի զսպման պրոցեսը այնպես կարողանանք կառավարել, այդ թվում արդյունավետությունը առանձին տեղերով բարձրացնելով, բայց չխոչընդոտելով հիմնական ենթակառուցվածքային եւ բարեփոխումների օրակարգը, որպեսզի մենք հասնենք 1%-ի։ Եվ սա կնշանակի, որ Հայաստանը այդ խնդիրները, որոնք դուք բարձրաձայնում եք, այդ խնդիրները չի ունենա։ Այո, պարտքը աճում է եւ ինչ որ մի միլիարդից դառել է մի հատ ուրիշ միլիարդ, բայց այդ մենք 1000 անգամ խոսել ենք դրա մասին, որ այդ հիմա պետություններ էլ կան, որոնք տրիլիոններով ունեն։ Հիմա ինչի ենք այդ միլիարդից խոսում։ Դրա համար պետք է խոսենք դրա համամասնությունից։ Եվ ես կարող եմ ասել, որ օրինակ 2018 թվականին պարտքը նրան 52% էր, 51 ու քանի տոկոս էր, հիմա 48% է։ Այսինքն մեր հնարավորությունները պարտքը սպասարկելու ավելի մեծացել են, կամ այլ կերպ ասած, կարելի է ասել, այն ծախսերը, որը մենք արել ենք պարտքի հաշվին, տվել են այն արդյունքները, որով հնարավոր է եղել մեր հնարավորությունները, մեր եկամուտները մեծացնել այնպես, որ մենք շարունակում ենք խնդիր չունենալ այդ ձեր ասած աճի պայմաններում, խնդիր չունենալ այդ մեծացած պարտքը սպասարկելու ուղղությամբ։ Ավելին ձեզ ասեմ, երբ որ մեր միջազգային գործընկերները նայում են, գնահատում են Հայաստանի ֆիսկալ կայունությունը, իրանք ասում են, որ դրական է փոխվում, այսինքն ձեր ասած պայմաններում Հայաստանի պարտքի կայունությունը, օրինակ 4 պատճառ կա, ինչի Fitch-ը փոխել է Հայաստանի հեռանկարը կայունից դեպի դրական, եւ ես կարծում եմ, որ Fitch-ը բավականին պահպանողական է եղել այս գնահատումը տալուց, որտեւ խոսեցի նաեւ նրա մասին, որ շուկաները շատ ավելի դրական են արձագանքում Հայաստանում տեղի ունեցող իրավիճակին եւ բնականաբար իրանք շատ մանրակրկիտ են ուսումնասիրում Հայաստանի պարտքը, դրա հետ կապված ռիսկերը եւ արձանագրում են, որ դրա հետ կապված ռիսկերը նվազել են եւ ավելի ցածր են։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հաջորդ հարցի համար շնորհակալ եմ։ Անուն ազգանուն լրատվական։